Ժաննա Անդրեասյանը ֆրանսիահայ դերասան Սիմոն Աբգարյանին պարգևատրել է ԿԳՄՍՆ-ի ոսկե մեդալով։ Լարսը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ռուսաստանը երախտապարտ է Թուրքիային Ուկրաինայում կարգավորմանն աջակցելու պատրաստակամության համար՝ Պեսկով։ Զելենսկին Թուրքիայի արտգործնախարարին պարգևատրել է ծառայությունների համար երկրորդ աստիճանի շքանշանով։ Ուկրաինական ուժերը հարվածել են Ռուսաստանին, շուրջ 380 ԱԹՍ է խոցվել։ Անկարան կասկած չունի, որ S-400-ի և F-35-ի հարցը կլուծվի՝ Աքար։ Իրանը և Միացյալ Նահանգները շարունակում են փոխադարձ հարվածները։ Գուտերեշը դատապարտել է Միացյալ Նահանգների հարձակումները Իրանի քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ 2025 թվականի սկզբից Միացյալ Նահանգները լքել է ավելի քան 3 միլիոն անօրինական ներգաղթյալ։ Թրամփը կարող է բարձրացնել Կանադայի համար մաքսատուրքերը անտառային հրդեհների ծխի պատճառով։